թեպետ մեր Տերն ասում է ձեր մարգարիտները շաղ մի տվեք խոզերի առջև, ամեն դեպքում ուզում եմ անդրադառնալ այս 2 օր, 3 օր առաջ այն խոսակցությանը, որը լրագրողի միջոցով արտահայտել է Վահագն Ալեքսանյան անունով ինչպես կասեր մեր շատ սիրելի բանաստեղծը Գոյանք, անդրադառնալով այն փաստին, որ ես, Բագրատ Սրբազանը, ազգային անվտանգության ծառայության կողմից չեմ համարվել կամ ազգային անվտանգության ծառայությունը իմ մասին ասել է, որ չի տիրապետում տեղեկության, արդյոք ես KGB-ի գործակալ եմ, թե ոչ։ Ակներևաբար ակնարկելով այն մասին, որ ես KGB-ի գործակալ եմ, ռուսական KGB-ի գործակալ եմ։ Հետո նենգափոխելով, խոսելով, որ սպասարկում եմ ռուսական շահերին։ Դուք բոլորը շատ լավ գիտեք, որ ազգային անվտանգության ծառայությունը, ինչպես նաև դատախազությունը հստակ կերպով նշել է, որ ստուգման արդյունքում, քանի որ դիմում է եղել լրագրողների կողմից, ստուգման արդյունքում պարզել ենք, որ նման տվյալներ գոյություն չունեն։ Այսինքն ազգային անվտանգության ծառայությունը, ինչպես նաև դատախազությունը հերքել են այդ լուրը, որը ստահոդ կերպով տարածել էին Civic կոչված լրատվամիջոցի եւ նրանց բոլոր այսպես կոչված գործակալների միջոցով, արբանյակների միջոցով։ Եվ այդ օրերին հիշում եք, եւ մինչեւ այսօր էլ տարբեր աստիճանի վրա խոսում էին այդ մասին։ Մենք ուղղակիորեն դիմեցինք հրապարակային ազգային անվտանգության ծառայությանը, դատախազությանը եւ հերքվեց այդ լուրը, ուղղակի փաստացի հերքվեց, սակայն այդ հերքումը այս անձնավորության կողմից հենց այդ օրերին մեկնաբանվեց, նորից մեկնաբանվեց եւ խորքում ինչ է ստացվում, ոչ թե իմ մասին է այդ մեկնաբանությունը, այլ ազգային անվտանգության ծառայության եւ դատախազության արժանահավատության մասին, այսինքն այդ մեկնաբանությամբ եւ այդ խոսքով կասկածի տակ է դրված ընդհանրապես ազգային անվտանգության ծառայության եւ դատախազության կոմպետենտությունը, այսինքն նրանց ուղղակի արեստավարժ լինելը, բնականաբար նաև այն բոլոր տվյալները, որոնց իրենք տիրապետում են եւ չկարողանալը պարզապես պարզել, թե երկրում որևէ գործակալ կա կամ ոչ։ Սա կասկածի տակ է դրված այդ մարդու կողմից։ Եվ այո, ես նորից հիմա օգտագործելով այս առիթը հրապարակային դիմում եմ ազգային անվտանգության ծառայությանը եւ դատախազությանը։ Ուղղակիորեն ձեր վերաբերմունքը հայտնեք այս կասկածյալի արած արտահայտությունների մասին։ Մենք անշուշտ խորում ենք, մտածում ենք դարձյալ դատական գործընթաց սկսել, ինչպես արդեն իսկ մեկը կա Civic AM-ի եւ մյուսի նկատմամբ եւ սրան էլ ուղղակի ներգրավել այդ գործընթացի մեջ։ Բնականաբար դա լինելու է։ Եվ նորից, որպեսզի չշեղվենք, ուղղակիորեն ասում եմ, ազգային անվտանգություն ծառայություն, դատախազություն, ձեր նկատմամբ անվստահություն է հայտնված, ձեր գործունեության եւ արեստավարժության նկատմամբ անվստահություն է հայտնել դեռևս պատգամավոր այդ անձնավորությունը։ Հետևաբար, հրապարակային հայտարարեք, ուղղակիորեն ասեք, թե ինչպիսին է եղել ձեր վերաբերմունքը կամ ձեր ստուգումների արդյունքում արտահայտված ոչ միայն կարծիք, այլև փաստը։ Եթե չանեք դա, նշանակում է, որ դուք էլ համագործակցում եք նրանց հետ եւ անաչառություն չկա, որը շատ դեպքերով կասկածի տակ է դրված եւ այս պարագային իշխանական արբանյակի կողմից եւ բնականաբար մեզ մնում է միայն ձեզ հորդորել, որպեսզի գտնվեք այն
գործունեության արհեստավարժություն տիրույթում, որը դուք հավակնում եք կամ հավակնել եք ներկայացնել մեր ժողովրդի կյանքում։